Ակտիվին բոլորի ինսիդուններս, ինչպես եք, ուսամ լավ եք, բարի գալուստի Մալիկ, ուրեմն ես Մարիանան եմ, նրանց համար, ովքեր նոր են միանում իմ Մալիկին, աղջիկներ ջան, ուրեմն ապրում եմ Պորտուգալիա, նրանց համար, ովքեր դեռ չեն միացել իմ Մալիկին եւ նոր միանում են, այնպես որ ծիրուներ ջան, առավոտը սկսում ենք բարի լույս, մեր մոտ արդեն առավոտը միանշանակ, ու ես բարի լույսը սկսում եմ սուրճով, որովհետեւ առանց սուրճի միանշանակ չեմ կարող ինձ պետք արթնանալ եւ սուրճով ենք արթնանում։ Ուրեմն հիմա ինչ կանենք, հիմա ձեզ հետ միասին կվայելենք սուրճը, սիրուններս, այդպես ու օրվա ընթացքում տեսնեմ էլ ինչ պլաններ ունեմ, ինչ եմ ուզում անեմ, անպայման ձեզ կմիանամ, աղջիկներ ջան, այնպես որ մնում ենք ինձ հետ, հիմա փոխեմ արդեն կադրը եւ այսպես վայելենք սուրճը։ Ջան, ուրեմն կադրը փոխեցի այսպես, որպեսզի ինձ տեսնեք ավելի շատ, հա, այսպեսի տեսք ունեմ, ոչ էսթետիկ, բայց դե առավոտը միանշանակ պաչիներով եմ, պետք է գեղեցկանանք, այդպես, եւ հիմա այն պահնա, որ տունը ոչ ոք չկան ու ես պետք է վայելեմ սուրճը, ամուսինս աշխատանքի է, բալիկս դպրոցում, արդեն տարեբերել եմ, մեր մոտ արդեն 9-ից կեսա, ու ես դեռ սուրճ չեմ խմել, առավոտյան արթնացել եմ, խմել եմ մեկ բաժակ, այսպեսի մեծ բաժակով, մեկ բաժակ ջուր եմ խմել, մաքուր ջուր, սենյակային աստիճանի մաքուր ջուր եմ խմում ես, այսինքն հասկացաք, ոչ տաք, ոչ սառը, սենյակի աստիճանի ջուր, հետո նոր ջրից հետո մեկ ժամ հետո ավել սուրճ եմ խմում, հետո նոր սուրճից հետո արդեն, եթե կուզենամ, արդեն նախաճաշի ժամն է գալիս իմ մոտ։ Այդպես աղջիկներ ջան, դե ուրեմն ես խմել եմ սուրճը, սիրուներ ջան, հետո նոր տեսնեմ, թե օրվա ընթացքում ինչ պլաններ ունեմ, հա, եթե պետք է նաև իհարկե միանշանակ պետք է դեմքս սխնամ եմ հիմա պաչիներից հետո, եթե բանինի դեսամար եւս կնկարեմ, թե ոնց եմ խնամում դեմքս, բայց դուք ճանաչ եք, քանի որ իմ էջում կա նման, իմ ալիքում կա նման հոլովակ, այնպես որ տեսնեմ օրվա ընթացքում որտեղից եմ ձեզ միանում, սիրուններ ջան, այնպես որ մնում ենք ինձ հետ, ես Մարիանան եմ, նորից եմ ասում, մնում ենք ինձ հետ, սիրուններ ջան, օրվա ընթացքում տեսնեմ ինչ ա էլ լինում, հա, երկու գնումներ են կարել ամուսնուս հետ միասին մեզ համար, այսինքն շոպինգ եմ գնացել, հագնելու տեսակետ նկատի ունեմ ու ձեզ հետ կկիսվեմ նաև, ցույց կտամ, թե ինչ են գնել, շատ բան չեն գնել, այնպես որ սիրուններս, կմիանամ ձեզ անպայման օրվա ընթացքում։ Սիրուններ ջան, ուրեմն ես միացա ձեզ էլի, օրվա մեջ ասել է չէ, որ կմիանամ, միանշանակ ու ուրեմն տեսեք, ոնց ուզում եմ ձեզ հետ կիսվել, ուրեմն գնել եմ լորի արմազերիներ, հեսա նայեք, այսպես պահեմ ձեզ, որպեսի տեսնեք, լորիալ, խնդրեմ, ճիշտը որ ասեմ, ես ներկում եմ իհարկե, ոչ առաջ անգամն եմ ներկել այս լորիալ ներկերով, բայց ես ճիշտ ասեմ, միշտ տարբեր եմ վերցնում, այսինքն նենց չի, որ անթադ լորիալ եմ վերցնում, չէ, տարբեր ներկեր վերցնում եմ, բայց ես անգամ որոշեցի լորիալ վերցնել, չգիտեմ ինչու, այդպես ցանկացա, ու այս գույնը հենց վերցրեցի, ինքը շատ բաց գույն է, ես միշտ աշխատում եմ այսպիսի բաց գույներ ներկել, որովհետև ես մազերս չեմ գունաթափում, այսինքն իմ հենց մազերի գույնի վրա, աղջիկներ ջան, հենց այս գույն ներկում եմ այսպես, ու ինքը ինձ ստացվում է, հիմա չգիտեմ, այսօր վաղը տեսնենք օրվա մեջ, եթե հարմար լինի կներկեմ, դե ներկելու պրոցեսը արդեն ձեզ ցույց չեմ տա, որովհետև ինձ թվում է արդեն պետք չի, որովհետև ես իմ ալիքում ունեմ, թե ոնց եմ ներկում մազերս, վիդեո կա, կարող եք նայել, այնպես որ հետո իհարկե ձեզ ցույց տամ արդեն վերջի տեսքը, այսպեսի բայց երանգների մեջ եմ ներկում ես միշտ, աղջիկներ ջան, վերջում, այսինքն որ ներկեմ, արդեն ձեզ կցուցադրեմ, թե ինչ տեսք ենք ստացել, այսինքն ինչ գույն ենք ստացել, այնպես որ սիրուններս, սա էլ այսպես, ուրեմն հետո տեսնենք, թե օրվա մեջ էլի անպայման ձեզ կմիանամ, արդեն ասել եմ, չէ, երկու գնումներ ունենք անելու, արել եմ արդեն գնումներ մի քանի շոպինգի ու եւս ձեզ կցուցադրեմ, ինչ եմ գնա, այսինքն կգիսվեմ ձեզ հետ, ու եւ ուզում եմ նաեւ դեմ կսխնամել, երևի թե էլի դիմակ կպատրաստեմ ու ձեզ հետ կգիսվեմ
դիմակ կովեմ, բայց որ աղջիկներս կմիանամ անպայման ձեզ, օրվա ընթացքում։ Ուրեմն, աղջիկներ ջան, ես միացած ձեզ, ու արդեն ասել էի, հիմա ուզում եմ ձեզ հետ կիսվեմ, թե ինչ գնումներ են կատարել ես ու աղամուսինս, ուրեմն, գնել ենք, այսպեսի շատ չէ, հագուստ են գնել, այսինքն ինձ համար եւ աղամուսինս համար տղասլիք ունի, տղայի համար չեմ գնա, որովհետեւ ինքը ամեն ինչ ունի, ուրեմն, եկեք երևի թե ինձնից սկսենք, ուրեմն տեսեք։ Ուրեմն Adidas ֆիրմայից գնել եմ այսպեսի սպորտային, հիմա ցույց կտամ ձեզ սպորտային հագուստ աղջիկներս։ Գնացինք։ Սկսենք տավադից։ Այսպեսի ամառային, շատ հետաքրքիր ամառային սպորտային ոճի մեջ տավադ այստեղ ռիդինգայով։ Ես շատ սիրում եմ նման տիպի, այսինքն նման տիպի սպորտային, որպես լինի կոմֆորտ ու հանգիստ, ես ահա որ շատ եմ սիրում, բայց առաջ այդպեսինը չէի։ Աղջիկներ ջան, առաջ ինչ որ այսպեսի զգեստներ, յուբկաներ, ինչ որ չգիտեմ, առաջ մինչ ամուսնանալս, բայց հետո որ ամուսնացա արդեն Եվրոպայում բնակվի, չգիտեմ ինչի, այստեղ արդեն լրիվ փոխվեցի։ Հաուրցն ասիճան, հիմա ավելի շատ գերադասում եմ ու սիրում եմ այսպիսի հանգիստ տաբատն եմ, ասեմ, որ ես գնել եմ զեղչով, ուրեմն այս կարմիր պիտակը նշանակում է զեղչ, այսպես ձեզ ցույց տամ, որպեսի երևի թե կտեսնեք, չգիտեմ, գինը նայեք, տեսեք, ուրեմն եղել է 60 եվրո, ես գնել եմ 50% զեղչով, այսինքն գնել եմ տաբատը 30-ով, տեսեք, 30 եվրո, ուրեմն սա տաբատն է, սրա հետ նաև գնել եմ իր համապատասխան վերխը, այսպես, տեսեք, սա էլ այսպեսը, էլի իր հետ, այսպես կարճ, այսպես շատ, կհակնեմ հակիս մի անշանը կտեսնեք, այսպես էլի ինքը, ոնց որ իրանք այսպես, իրար հետ համադրված կոստյումը, աղջիկներ ջան, այսպես ինքը կարճ է, երկար չէ, կարճ է, այսպես շատ, չեմ, շատ գեղեցիկ է, ես շատ հավանեցի ամուսինս եւս, ու քանի որ զեղչ էր, միանշանակ որոշեցինք առանց երկմտելու գնել, ահա։ Այսօր հիմա էլի պիտակը ցույց տամ ձեզ, խնդրեմ, որպեսզի տեսնեք նորա ինքը, խնդրեմ այսպես ցույց տամ։ Չեմ կտեսնեք թե չէ այսպես։ Այո, ուրեմն ինքը արժեր այն այսպես 70 եվրո, ես գնել եմ 35-ով, քանի որ 50%, ինքը 50% զեղչ էր։ Միասին տվել ենք 65 եվրո, աղջիկներ ջան։ Սա ինձ համար գնումներ էսպիսին, հիմա ասենք ամուսնուս գնումը, այսպես ամուսնուս համար գուես ֆիրմայից, տեսեք ինչ գեղեցիկ տոպրակա, ջինսե տաբատ են գնել, ամուսինը շատ ասիրում, ինքն էլ է հագնում սպորտային ոճի մեջ, էսպիսի ջինսե տա, սովորական, իմ ամուսինի ինչ որ տայն սովորական էսպիսի, ամուսնուս համար էսպիսի սովորական ջինսի տաբատ, այդպես, Էլի ինքը տեսեք, գուես ֆիրմանա, այո, գուես ապրանքանիշը ու ամուսինը շատ է ինքն էլ այսպիսի գեղեցկություն ամուսնուս համար, ինքը քանի որ ուներ, բայց եվս մեկն էր ուզում ինքը այսպիսի հենց էս ֆիրմայի ու հեսա գինը եվս, դեսա արդեն սրան զեղ չկար, հենց գինը ոնց կար, այնպես էլ այսինքն գնեցինք առանց զեղջելու, տեսեք, 90 եվրո, կոպիտ ասած, 89 եվրո 90 ցենտ, գալիս է 90 եվրո, սիրելիներս, հետպես, ես էլ մեր գնումները, աղջիկներ ջան, ասեցի ձեզ հետ կիսվեմ, տեսնեք, գուես ապրանքանիշը ամուսինը շատ է նախընտրում, տաբատներ, այսպիսի, ասենք, վերնաշապիկներ, նմանատիպ, ասենք, այս ֆիրմայից ինքը շատ ապրանքանիշից շատ գոհ է, սիրելիներ ջան, այդպես աղջիկներ ջան, վերջ, հետո էլի օրվա մեջ միանշանակ ձեզ էլի կմիանամ, քանի որ ասեցի արդեն, ուզում եմ դեմքի խնամ քանել ու պետք է կմիանամ ձեզ հետ, որպեսի ևս մեկ դիմակ ձեզ հետ միասին կդնենք մենք դեմքի խնանք, այնպես որ աղջիկներս մնում ենք։ Ուրեմն աղջիկներս, ես էլի միացա ձեզ, սիրուներ ջան, ուրեմն տեսեք ինչ ունենք այստեղ, մենք այստեղ ունենք կեֆիր, ամենասովորական կեֆիրը եւ ամենասովորական խմորիչ, այսինքն դրոշ խմորիչ, երկու բաղադրիչները խառնում ենք այնքան, որ ստանալու ենք համասեր զանգված ու որոշել եմ այսօր այսպիսի դիմակ դնել ու եթե չեմ սխալվում իմ ալիքում կա նման դիմակներ,
ու կարող եք անցնել նայել։ Սա եւս կարող եք օգտագործել, ասեմ, որ շատ հրաշք դիմակ է, դեմքը լրիվ հարթացնում է մաշկը ու ձգում է միևնույն ժամանակ, քանի որ կա խմորիչ։ Չգիտեմ, մեր խնդիր շատ եմ սիրում ու նույնը ձեզ եմ խորհուրդ տալի, նայեք տեսեք։ Այսպես է, խառնեցինք այնքան, որ ստացանք այսպիսի զանգված։ Վերջ, աղջիկներ ջան, հիմա կգնամ լոգարանում կքսեմ, բայց երևի թե ողջ պրոցեսը չեմ քսի, որովհետև դուք արդեն գիտեք, ծանոթ եք, ուրեմն, մինչ քսել անցնելը, աղջիկներ ջան, ուրեմն ուզում եմ երկու շնորհակալական խոսքեր ունեմ ու ուզում եմ իմ շնորհակալությունները հայտնել իմ բոլոր հետևորդներին, որ ինձ հետ եք ու ինձ հետևում եք, ուժ եք տալիս, սատարում եք ինձ, այդ ինձ շատ հաճելի է ու դուք ինձ ոգևորում եք անկեղծ, որպեսզի ես ավելի մոտիվանամ նոր վիդեոներ նկարելու համար։ Իսկ ամենակարևորը, սիրելիներս, ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ սիրելի Կարինին, ինքը ապրում Ավստրիայում, եւս բլոգեր է, աղջիկներ ջան, ունի 4 բալիկ հրաշալի, ու Կարին ջան, սիրելիս, ես քեզ շատ շնորհակալ եմ, որպեսի դու այսքան լավ ու բարի գործ ես անում ու իմ ալիքը գովազդում ես քո մոտ, դա ինձ համար, չգիտեմ, մի այլ ուրիշ բան է, այնպես որ Կարինս, սիրունս, քեզ շատ շնորհակալ եմ, հարգելիս, շնորհակալ եմ, չգիտեմ, անգամ խոսքեր էլ չունեմ ասեմ, որովհետև ահավոր զգացված եմ։ Կարին ջան, շնորհակալ եմ քեզ շատ այն բանի համար, որ դու անում ես ու առհասարակ մեզ օգնում ու սատարում ես նոր սկսնակ բլոգերներին, այնպես որ Կարինե ջան, շնորհակալ եմ քեզ ահավոր շատ շնորհակալություն, որպեսի դու այսպիսի լավ գործ ես անում մեզ բոլորիս համար։ Եվս զգացված եմ քեզ, Կարին ջան։ Այդպես ելներս, ուրեմն այսքանը, հիմա ոնց ասեցի արդեն, անցնեմ բլոգարան, որպեսզի այս հրաշ դիմակը դնեմ, բայց ոչ բոլոր պրոցեսը կանեմ, բայց ցույց կտամ ձեզ միանշանակ, այնպես որ աղջիկներս, գնացինք։ Սիրուններս, ես էլ միացա ձեզ բլոգարանից, ուրեմն ոչ տեսակ արդեն սկսել եմ ես քսել, այդ ոչ բոլոր գործընթացը չէի ուզում անել, որովհետև չեմ ուզում ձեզ հոգնացնել, իմ ալիքում կա նման, ու այս դիմակներից ես իմ ալիքում շատ կան, կարող եք անցնել ու նայել, եւ ինչու՞ չէ, փորձել ձեր մաշկի վրա եւ կոմենտներում գրեք, թե եղեք ակտիվ ու գրեք, թե ինչ կարծիք ունեք առհասարակ, ձեր կարծիքները, առաջարկները, այդ ինձ համար շատ կարևոր է ու շատ հաճելի է։ Տեսեք աղջիկներ ջան, կսում ենք այսպես, այսպես դեմքի խնամք, տան պայմաններում ստացվում ավելի մոտ, տան պայմաններում այսպիսի դեմքի խնամք, մատչելի եւ շատ որակով, ամենակարևորը մատչելի, արդյունավետ ու որակով, աղջիկներ ջան, պետք չի ինչ-որ լիքը գումարներ ծախսել խանութներից եւ այլն եւ այլն, այլ սա խմորիչը ուղղակի հրաշքներ է գործում մեր մաշկին, ասեմ իմանաք, որովհետեւ մեր մաշկի համար ինքը ուղղակի ընտիրություն է, խոսքեր չեմ գտնում ասելու, որովհետև մենակ կասեմ բոմբա, այսպես շատ լավնա, ես շատ եմ հավանում ու ես միշտ օգտագործում եմ ու շատ վաղուց, հենց այդ երկու բաղադրիչները, խմորիչը, կեֆիրով, աղջիկները, այսինք կեֆիրը կարող եք փոխարինել մածունով, կարող եք փոխարինել, այսինք նատուրալ յոգուրտով, որը ինքը նատուրալ յոգուրտ է, կեֆիր, մածուն, նատուրալ յոգուրտ, կարող եք փոխարինել ու անպայման խմորիչ, ինքը դրոշ, ես անում եմ կամ կեֆիրով, կամ էլ նատուրալ յոգուրտով, այնպես որ յոգուրտ չունեի սառնարանում, ունեի կեֆիր, միանշանակ դրա համար արեցի կեֆիրով, այսպես արագ, այսպես սիրուններ ջան, ես արդեն վերջացրեցի, բայց ինչ որ շատ այսպես շերտը հաստացնել, դե արդեն գիտեք, որ չեմ սիրում այդպես շերտը շատ հաստացել, ու այսպես արդեն բավական է ստացվում, նորմալ է ստացվում, երեխեք ջան, վերջ, աղջիկներս, մի փոքր կարմրելու է, կարող է նաև ինչ-որ զգաք դիսկոմֆորտ, այսինքն մռմռա, բայց դա նորմալ է, այսինքն այսպես ծակ-ծակ ծկի մաշկը, դա դրոժի արդյունքն է, էֆեկտն է, այնպես որ չվախենաք, նորմալ երևույթ է, թողնում ենք 20 րոպե, արդեն գիտեք, էլ չասեմ,
20 րոպե լվանում ենք գոլ ջրով ու վերջ։ Քանի բան։ Հետո կարող եք արդեն ձեր նախասիրությամբ կսեք ինչ-որ խոնավոսնով կամ սնուցող կրել, եթե ուզում եք։ Եթե չէ, չէ։ Ես չեմ անում։ Դա արդեն ձեր նախասիրությանն եմ թողում։ Վերջ աղջիկներս, ես վերջացրեցի, ուրեմն գեղեցկանում ենք միան նշանակ, դա մեզ պետք է կանանց, մենք պետք է լինենք միշտ գեղեցիկ ու հաճելի մեր խնամված, մեր կողքի տղամարդկանց և առաջերդին մեզ համար, արդեն ասել եմ ու էլի ասում եմ։ Այսպես սիրուններս, ձեզ բոլորից շատ շնորհակալ եմ, իմ սիրելի բաժանորդներ, որ դուք ինձ հետ եք, ինձ դիտում եք, ինձ ոգևորում եք, սատարում եք, ինձ համար շատ հաճելի է ու այնենց դրական էմոցիաներ եք փոխանցում, ինձ այդ ինձ համար ուղղակի հրաշք մի բան է, որպեսզի ես ավելի մոտիվանում եմ, ավելի լիքը նոր հոլովակն է ձեզ համար նկարել։ Այնպես որ եղեք ակտիվ մեկնաբանություններում, գրեք ձեր կարծիքները, առաջարկները, լայքերի մասին չմոռանաք իհարկե, և իհարկե ով չի բաժանորդագրվել, աղջիկներ ջան, բաժանորդագրվեք իմ ալիքին, որպեսզի իմ ալիքը ավելի առաջ գնա։ Այնպես որ սիրուները, սպասում եմ ձեզ իմ ալիքում, ու այստեղ երևի արդեն վերջացնեմ այսօրվա այսպես խառը ստացված վլոգը, վերջացնեմ, ավարտեմ ու այդպես։ Մնացեք խաղաղությամբ սիրուններս, ես ձեզ բոլորից շատ եմ սիրում։ Ցտեսություն, հաջողություն, կհանդիպենք հաջորդ վլոգում։ Պակա-պակա, առայժմ։